Ես արիս ախալի եկուս է պերդապեր եթերշի ուծխոյթի սիախլի է բիդավուբրունդից սիրիս ամթորոբո արմիամ կալակ ալեպոզ է մաշտաբորի իերիշի գանախլա։ Կալակի սադած որ միլիոնզը մետի ադամիանից Սիրիս ու դիտես կալակ ալեպոշի սամթարոբուծ ալեպաշտ ուրբի գանա ախլես։ Պաշարասադի Սարբիան միան բոխեպիս կոնտրոլիրի բատի ռայոնեպիս դակավիվա ստիլովս։ Սապիծոլը մոգվադեպեպշիմ ձիմը տեկնիկասան էրթա չարտուլի ավիացի Ալեպոշի միմդինարի սապիցոլը մոգվետեպեպի շեսախ է բուրդիրդ գամումրից խավի ինպորմացի ամրցերտեպա։ Ապոզեցին էրտանած իլիս գանցխադեպիտ կալակի սենտրալ ուրի ուբանի Սալա ալդինի միան բոխեմա տակտիկ ուրի մոսազրեպիտ Սիրիս գանման թավի սուպլեպելի արմիակ լավ ալեպոշիա, չվեն դարձմուն է բուլեպի վարդրով միսենի կալակիս նախևար սակոնտրոլ էբեն։ Ասադիս արմիա ացխադեպցրով ալեպո դայի բուրնես, մագրամ ես սիցրոյա։ Սիրիս արմիա իսե վիբրձու Սիրիս պրեմիեր մինիստրիս գակցևիդան միոտ խետգես բաշար ասատ բամթանամ դեպոբասը ճանդացույս մինիստրի դանիշնա։ Ըրմզարված ես Վայլ ալհակի պրովեսիի տեկի միա։ Ախալի պրեմիեր մինիստրի Սիրիս ինաղդեք դացեսեպուլ Սիրիա սամեդիցինով տվիրտեպս միղևս դա ամիտ Եվրոպիսա դա ամերիկիս դացեսեբուլի բլոկ ադա մոյխսնեբա, չվեն ուզրում վելքով ծիրիելի խալխիս դացուաս դամատ խվելա սաճիրո մեդիկամենտեպս միվացուլիտ. Ախալ բրալ դեպաս տիմոշենքոս ադվոկատի մարազմ սուծոդեպս, շեգախսան է պրոմ Սամսախուրևրվի ուպլեբա Մոսիլևիս բորոտատ գամոգներպիս գամո, սասամարդլում Ուկրայնիս խոպլ պրեմիեր մինիստր շարշան ոկտոմբերշի շվիցլիանի պատիմ Սպեց օպերացիա Մեքսիկաշի Մեքսիկի սապորտո կալակ վեկարոգշի պոլիցիամ նարկոտիկ էպիտ մովեջրե շվիդի էջ միտանելի այղմանա, իրտերտի մատգանի մեծախելադ մանիակի իսայիաս սնոբիլի նարկոդաջգուպեպիս լիդերի պլորես պանեդա։ Պոլիցիամ Մաշտաբորի սպեց օպերացիա չատարդա Կոլումբիաշից դակավ է բուլիակ վեղնիս մթավարի նարկոդիլարի, բորոտ մոգմեդի մեծախելա ծեպաստիան իծլեպիս գաննով լոբաշի նարկոտիկ է բիտվաճրովդա։ Ամերիկել էպմա Կոլումբի մատեպուլ օպերացիա սուծոտեպս։ Կայպունի դազարալեպուլի շանխայի կալակշի կարի սիչքարը սաչի ասոր մոցտեատ կիլոմետր սաղցավ սկարիշ խալմա սախլեպ սախուրավ է բեգադախադա խեպիկի ձիրպեսույանատ մոգլիջա։ Ասև էց ակցեուլիա էլեկտրո գադամցեմի միլիարդ նախևարի դոլարի զիանի միակ էնա։ Անսամբ դիտ գորիս գաստրոլի Սանկտ պետերբրուկշի մոմգարալմ գալոբելթա գունդի մարդմադի դեպլուրի մուսիկիս պեստիվալ շիմոնեց է լոբդա։ Սանկտ պետերբրուկիս ակադեմուր կապելաշի դիտ գորմա սոլո կոնցերտից չահատարա Համու ուղոպ մայնց բետերբուրգիս կաստրոլս հատգան, այսետի սիտքոտ, այսետի ովացիա, պակտի ուրատ շու ենց արձերտ կաստրոլս սար մողորլի էտ, պակտի ուրդ անշլագիտ չայի արամ ուղափերմը դա, դամը տեմիտ գայիխի դա,
Танго როგორც სამკურნალო საშუალება თუ ადრე არგენტინაში ცეკვა ტრადიციულად გატეხილ გულთან და უიმედო სიყვარულთან ასოცირდებოდა, დღეს ამ ცეკვით უკვე ბუენოს აირესის საავადმყოფოში დაინტერესდნენ. არგენტინელი ექიმები გულის დაავადებებს სწორედ ტანგოს დახმარებით კურნავენ. Argentinelli ekimebi amtkitseben rom tango gulit daavadebuli patsientebistvisats isetive uebari samkurnalo sashvaleba rogorts tsamlebi traditsiuli pekhit seirnoba an kidev dzunzuli tanto el tango como la milonga tamtkista rom tango isetive uebari tsamalia koronaluri arteriebisatvis rogorts pekhit seirnoba an tunda dzunzuli gamomdinari akidan sasrapot galmokhortsiele tangoti patsientebis mkurnalobis proekti elaboramos Argentinelma ekima Alberto Marinam gulit daavadebulta originaluri mkurnaloba 2 tsilis tsin jer imit tsada rom patsientebs pegburts atamashebta. Dges ki uke orshabatobit tangos klasebi aks gadaqvatili patsientta samkurnalot. Marinas iniciativas sva ekimebit cheuertsdnen. Tambien el ejercicio es un medicamento. Gamoklevma dagvarzmuna rom tango zustat isetive pozitivuri efekti aks rogor tsamlebs, sheizleba uketesits ki. Tango kargad aregulirebs tsnevas, kolesterins, kargad mokmedebs diabeti daavadebulebsets. Uke agaraphers vambobs стресების მოხსნაზე sedentarismo el paciente deja de ser tango tim kurnalobas uke 50 patsienti apirebs 67 წლის ალადინო მალინარდის წლებია გულის დაავადება აწუხებს მას შემდეგ რაც ახალი მკურნალობის მეთოდი შესახებ შეიტყო გადაწყვიტა ესეც სტატუს seguro que voy a salir porque me gusta tango sekwa ძალიან მიყვარს მაგრამ არასოდეს მქონია შესაძლებლობა გაკვეთილებზე მეღო ახლა შანსი მეძლევა რეაბილიტაციის კურსის ფარგლებში tango sekwa პროფესიონალურ დონეზე ვისწავლო და თანაც გამოჯანმრთელდე bueno para Buenos Aires-ის საავადმყოფოში დღესდღეობით 150 გულით დაავადებული მკურნალობს, მათ შორის საკმაოდ მძიმე დაავადებულნიც, რომელთაც ოპერაციები აქვთ გადატანილი. ტანგოთი მკურნალობას ექიმების რჩევით უკვე 50 პაციენტი აპირებს.